Ավճարում 1 միլիոն դրամ կմասնակցենք, այդ հասկացանք, հետո։ Հետո ձեռբերված բնակելի տունը կարողանա վերանորոգել այս ծրագրով արդեն։ Ահա։ Եվ քանի որ ծրագիրը 7 տարվա համար է, այսինքն 7 տարվա ընթացքում 10 միլիոնանոց վերանորոգման նախահաշվի դեպքում տոկոսագումարները 7 տարվա ընթացքում կազմեն 15 միլիոն վերադարձվող։ Շատ եք ասում։ Պարոն Խաչատրյան, մտածում եմ շատ եք ասում թվերը։ Ներողություն խնդրում եք, հաջորդ անգամ զեկուցենք թվերը, որ չսխալվենք, պարոն Խաչատրյան, մեր վարկը 7 տարիների ընթացքում պետք է զրոյանա, ոչ չէ՞ բոլոր տարիների համար հաշվում, որ վարկը մնա տոկոսները վճարում ենք։ Խոսքը միայն տոկոսների մասին է։ Տոկոսները կնվազի։ Հարգելի գործընկերներ, թվերը շատ գայթակղիչ են, եկեք իսկականից մի հատ պայմանավորվենք, հաջորդ նիստին հիշեք կանդրադառնաք, լավ։ Բայց համեն դեպս ակնհայտ է, որ բազմաթիվ լրացուցիչ աջակցություններ կարող են լինել, բայց իսկապես այսօրվա խոսակցությունը ընդ որում ոչ միայն կառավարության նիստում, այլ իսկապես մոդելավորեք և ներկայացնենք հանրությանը պատշաճ, համեցեք։ Շնորհակալություն, ես ցանկանայի 7638-ի բացվածքը այսպես ներկայացնել, նրանց մեջ 1136-ը սահմանամերձ բնակավայրերում է, 4117-ը գյուղական բնակավայրերում, 1564-ը քաղաքային բնակավայրեր և ընդամենը 821-ն է Երևան, այսինքն տարածքային համաչափ զարգացման տեսանկյունից նույնպես մեր ծրագիրը բավական լավ է աշխատում և արդից օգտվելով կցանկանայի մի բան հնչեցնել մեր հայրենակիցների համար, մենք ծրագրի մշտադիտարկման ընթացքում տեսել ենք դեպքեր, երբ որ էլեկտրական ջրատաքացուցիչ կամ արևային պանել են տեղադրել, բայց տունը մնացել է չվերանորոգված և կարծել են, որ միայն այդքանը կարող էին անել, իհարկե մենք աշխատել ենք, կորդորել ենք, բայց ցանկանայի հնչեցնել, որ մեր հայրենակիցները կարող են նայել անել այս ծրագրի շրջանակներում, այսինքն և տունը ամբողջովին վերանորոգել և արևային պանել կամ ջրատաքացուցիչ տեղադրել։ Շնորհակալություն։ Երկուսն էլ իհարկե խիստ ցանկալի է և ճիշտ ուղղություն է, և այդտեղ էլ ուրեմն իրազեկման հետ կապված խնդիրներ ունենք։ Շատ լավ, այլ դիտարկումներ չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության հարց, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունվում է, սա նշանակում է այս որոշումը, որ ռենովացիայի ծրագիրը շարունակում է գործել մինչև տարվա վերջ, հաջորդ տարվա հուլիսի 1-ը, և այդ ընթացքում քաղաքացիները կարող են դիմել։ Այսինքն, պարոն Սամսյան, ճիշտ հասկացա ձեր ասածից, որ նույնիսկ նրանք, ովքեր արդեն արևային պանել և ջրատաքացուցիչ են տեղադրել, նրանք կարող են շարունակության համարելի դիմել, թե չէ։ Մենք այսօր քննարկել ենք նախարարությունում, բանկի գործընկերների հետ կհասկանանք, կարող է ընդհանուր այդ վերանայվել։ Բայց առնվազն նրանք, ովքեր նոր են վերցնում, կարող են մեծ փաթեթը իրականացնել։ Շատ լավ։ Քննարկում ենք հարց համար 25-ը Հայաստանի Հանրապետության 2024 թվականի պետական բյուջեի մասին օրենքում վերաբաշխում, փոփոխություն և լրացումներ Հայաստանի Հանրապետության կառավարության 2023 թվականի դեկտեմբերի 28-ի համար 23-23-ն որոշման մեջ փոփոխություններ և լրացումներ Հայաստանի Հանրապետության կառավարության 2024 թվականի փետրվարի 1-ի համար 172-ն որոշման մեջ փոփոխություններ կատարելու մասին հարցազեկուցող կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Ժաննա Անդրեասյան, համեցեք տիկին Անդրեասյան։ Շնորհակալություն, մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, ներկայացված նախագիծը ըստ էության կառավարության 2 ռազմավարական ծրագրերի իրականացման ուղղված նախագիծ է, որը կրթության ռազմավարությունն է և նաև ֆիզիկական կուլտուրայի և սպորտի զարգացման ռազմավարությունն է։ Նախագծով նախատեսվում է 2024 թվականի պետական բյուջեով կապիտալ ծրագրերի համար նախատեսված և օբյեկտներով չբաշխված գումարներից կատարել վերաբաշխում 638 միլիոն 444.400 դրամ գումարի չափով, որը կուղվի մանկապարտեզների և մարզադպրոցների, ինչպես նաև որքաուտ տեսակի մարզահրապարակների նախագծմանը և կառուցմանը։ Պետք է հիշեցնեմ, որ 500 մանկապարտեզների կառուցման, վերակառուցման, հիմնանորոգման ծրագրի շրջանակներում արդեն ընտրված են 450 հաստատություններ, որոնցից 139-ում ավարտվել են շինարարական աշխատանքները, և ընտրված մանկապարտեզներից 12-ի շինարարությունը նախատեսված է իրականացնել Հայաստանի տարածքային զարգացման
Հայաստան հիմնադրամի պատվիրատվությամբ համաշխարհային բանկի աջակցությամբ իրականացվող սոցիալական ներդրումների եւ տեղական զարգացման վարկային ծրագրի շրջանակներում։ Այս շրջանակներում հաշվի առնելով նաեւ վերջին տարիներին ֆինանսական շուկայում տեղի ունեցող փոփոխությունները, 5 մանկապարտեզի մասով վարկային միջոցները լրացնելու կարիք ունենք, այսինքն պետական բյուջեից հավելյալ հատկացումների եւ այդ ֆինանսավորումն ենք ըստեղության ապահովում, ինչպես նաեւ ապահովում ենք 2 մարզադպրոցների կառուցումը։ Այսպիսով նախագծով 461.4 միլիոն դրամ գումար է հատկացվում 5 մանկապարտեզների համար, որոնցից 3-ը նախագծման աշխատանքներ են, 1-ը կառուցման, մյուսը վերակառուցման, ընդ որում պետք է հիշեցնեմ, պարոն վարչապետ, որ այս մանկապարտեզների մեջ նաև մանկապարտեզներ են, որոնց անհրաժեշտության մասին բարձրաձայնել են ձեր մարզային այցերի շրջանակներում